Այս սրանք ինչ են թափում երկնքից։ Մի քանի օր առաջ Արցախի երկնքում հրավառության նման մի բան էր, հետո էլի ու էլի կրկնվեց։ Կրկնվեց հաստատելով, ամենևին էլ գեղեցիկ ու լավ բանի մասին չէ խոսքը։ Ադրբեջանական կողմը քիմիական տարեր պարունակող զինատեսակ է կիրառում։ Հրդեհներն ամենափոքր վնասն են, որ ունենք։ Հրապարակվեցին տվյալներ, որ խոսքը գնում է ֆոսֆոր պարունակող զինատեսակի մասին, դրանից հետո եղան մի շարք հրապարակումներ այն մասին, որ խոսքը կարող է գնալ այլ քիմիական նյութեր պարունակող զանգվածային ոչնչացման զինատեսակի մասին։ Ցանկացած պարագայում պետք է արձանագրել առնվազն հետևյալը. կիրառվում է զանգվածային ոչնչացման զինատեսակ, այն պարունակում է քիմիական տարեր։ Զինատեսակը կիրառվում է անտառների նկատմամբ և առաջացնում է զանգվածային հրդեհներ ու ավերածություններ։ Այս զինատեսակի առաջացած հրդեհը չի մարում անգամ այն մարող նյութերով կամ ջրով, ըստ մասնագիտական գնահատականների։ Անտառները, որոնց նկատմամբ կիրառվել են այս նյութերը, գտնվում են քաղաքացիական բնակավայրերի հարևանությամբ, այս պահի տվյալներով Շուշիի, Մարտակերտի, Ասկերանի շրջաններ։ ըստ փաստահավաք աշխատանքների, անտառներում ադրբեջանական զինված հարձակումներից պատասպանվում են նաև խաղաղ բնակիչներ։ Այս զինատեսակի օգտագործումը ու այն էլ նման պայմաններով արգելված է միջազգային իրավունքով։ Ստոկհոլմյանից մինչև Ժնևյան չի կարելի չպետք է անել պահանջով հռչակագրեր ու կոնվենցիաներ կան ինչքան ասես թղթի վրա։ Որ այդ մենք օրինակ վավերացել ենք 20-ից ավել, 20-ից 22 միջազգային բնապահպանական կոնվենցիա, ու լիքը տարբեր օրենքներ ունենք, ու նրանք հաղթվում են ու հաղթում։ Արդյունքում վերջին տվյալներով Արցախում ավելի քան 1800 հեկտար անտառ է այրվել՝ Շահումյանում, Շուշիում, Քաշաթաղում, Մարտակերտում, Ասկերանում, Մարտունիում ու Հադրութում։ Ուր էր թե հիմնական հոգսն անտառ վերականգնելը լիներ։ Դա շատ երկարատև ազդեցություն ունեցող զենք են կիրառել, և նույնիսկ այս հրդեհով չի ավարտվելու, ինքը ինքնա հրդեհվելու բան ունի, ունակություն ունի, և մինչև 3000 աստիճան ջերմաստիճանի տակ արվում են, և նույնիսկ մետաղն է հալվում այդ զենքի ներգործության շնորհիվ։ Էդ չեմ ասում ջուրը, էդ չեմ ասում հողը, հողի ռեսուրսը, մենք պետք է խոսանք ռոյի հողի ռեսուրսի մասին, բայց կան հողի մեջ այդ զինամթերք հավաքված և թունավոր զինամթերք, որ հավաքվում է, այդ հողը լիքի չպետք է արի։ Բնապահպանը շարունակեց ջրին վերաբերող վտանգների մասին խոսելով, թերևս պատահական չէ, որ Հայաստանի Հանրապետության դեպքում հարվածելու համար Ադրբեջանը Սյունիքի մարզի Դավիթ բեկ համայնքն է ընտրել Կապանի շրջանում։ Դավիթ բեկում ամենամեծ ջրամբար կա, որով սնվում է ամբողջ այդ մեծ ռայոնը, և արդեն քանի անգամ հարձակվեցին Արծվանի գյուղի վրա, բայց Արծվանի գյուղի տարածքի վրա ամենամեծ Հայաստանի փոչ ամբարն է, իր ամբողջ թունավոր փոչերով, թունավոր թափոններով, բա որ հանկարծ այս փոչ ամբարը վնասվի, Բատեհոտի փոչ ամբարը, որ ընդհանրապես մեր սահմանի մոտ է, և էլի բարձր, և էլի շատ մեծ փոչ ամբար։ Ինչ անել կամ ինչ չենք անում, որը պետք է անենք։ Ջիղը և համատեղ գործելու ջիղը, որովհետև աշխարհը այս պահին դերևս լավ տեղեկացված չի։ Ճիշտ է, երեք առաջի փորձը կատարվեց, նամակը ուղղվեց, բայց դա շատ քիչ է, այսինքն մենք պետք է ավելի մեծ թափով սկսենք։ Դուրգարյանը թե պետք է օրինակ լուսանկարներ անել, տարածել, ինչպես Ամազոնի անտառների դեպքում արվեց, ի վերջո միջազգային հանրությանը դրանք ցնցեցին, իսկ իրենք, որպես բնապահպանական ու հասարակական գործիչներ, ինչ են անում հարցին, մեկը պատասխանեց, թե դիմել են խնդրի հետ առնչություն ունեցող կառույցներին, մյուսը թե առաջարկներ են մշակում, երրորդն էլ պնդեց, որ ոչ միայն դիմել են, այլև քննարկումներ են ունեցել, բոլորը նախկին այս փորձի մասին գիտեն։ Երբ որ եղել են այդպիսի գործողություններ նախկին հարասլավական հարասլավերի տարածքում, ՄԱԿ-ի մակարդակով ընդունվեց մի մեծ փաթեթ միջոցառումների, քանի միլիարդ դոլար արժողությամբ։ Կարծում եմ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այս հարցով պետք է լուրջ զբաղվի և որոշում կայացնի։ Հիմա Հայաստանից հիշեցնում եմ, որ մարդասիրական ու բնապահպանական հռչակագրերն ու պայմանագրերը հաշվի չեն առնում, պետությունը ճանաչված է, թե ոչ, ուստի Արցախի պարագայում էլ չպետք է հաշվի առնել։ Պատժամիջոցներ սահմանեն, գուցե այդ կերպ թուրք-ադրբեջանական կողմին զսպեն, ի վերջո Լեռնային Ղարաբաղում անտառներն ուղղակի կանաչ տարածք չեն, ապրելու միջոց են,
Թիրախավորել անտառը նշանակում է թիրախավորել մարդու ապրելու իրավունքը։ Արփիսկեսյան, Հորիզոն։